Ես Գերմանիայի անունից պաշտոնապես ներողություն եմ խնդրում պատճառած արհավիրքների համար։ Խոսքը երկրորդ աշխարհամարտում տեղի ունեցած արհավիրքների եւ հանցագործությունների մասին է։ Շտայնմայերի ներողության այս ուղերձը վայրկենական գլխավորեց եվրոպական լրատվամիջոցների հրապարակումները։ Գերմանիան երբեք չի մոռանա իր պատասխանատվությունը երկրորդ աշխարհամարտի հանցագործությունների համար։ Ես խոնարհվում եմ գերմանական բռնակալության տարիների բոլոր լեհ զոհերի առջև։ Շտայնմայերի ելույթը հնչեց Լեհաստանի Վելյուն քաղաքում երկրորդ աշխարհամարտի 80-ամյա տարելիցի միջոցառմանը։ 1939-ի սեպտեմբերի 1-ին հենց այստեղից սկսվեց պատերազմական հանցագործությունների շարքը։ Քաղաքի ռմբահարումը նախագահի վկայությամբ գերմանական օթուժի ահաբեկչական գործողություններ։ Դրանով էլ սկսեց ատելության ու բռնությունների սարսափը։ Մենք շարունակելու ենք կրել պատասխանատվությունը, որ մեր ուսերին է դրել պատմությունը։ Վարշավայում էր նաև կանցլեր Անգելա Մերկելը, Գերմանիայի նախարարների կաբինետի պաշտոնական ներկայացուցիչ Ստեֆան Զայբերտը Բեռլինյան ճեպազրույցում ասել է, որ ներխուժելով Լեհաստան, Վերմախտն ազդարարեց նացիոնալ սոցիալիստների հանցագործությունների մեկնարկը։ Այս համատեքստում ևս մեկ անգամ հարկ եմ համարում հիշեցնել մեր կառավարության տեսակետը։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ պատճառված վնասի համար Լեհաստանին ռազմատուգանքներ վճարելու հարցը իրավաբանական ու քաղաքական տեսակետից այլևս փակված է։ Միացյալ Նահանգների Ռուսաստանի ղեկավարները հիշատակի միջոցառումներին ներկա չեն եղել։ Թրամփն իր այցը չեղյալ է հայտարարել ԱՄՆ-ին մոտեցող Դորյան Ավերիչ փոթորիկի պատճառով, բայց պապարացիները ֆիքսել էին այդ ժամանակ ԱՄՆ-նախագահի գոլֆ խաղալը։ Բահետավթյան լուրեր։